Մենք երազում ենք այն օրվա մասին, երբ Սևանում հնարավոր կլինի հանգիստ լողալ առանց ջրի աղտոտվածության մասին մտածելու։ Սա «Սոս Սևան» ֆիլմի 3 պատանի հեղինակների գլխավոր ցանկություններից է։ Երիտասարդ բնապահպանների խոսքով կարճամետրաժ փաստագրական ֆիլմի նկարահանման ժամանակ իրենց մտքով չէր էլ անցնում, որ այն կարժանանա բնապահպանական ֆիլմերի կինոփառատոների շարքում հեղինակավորներից մեկի Nature Vision-ի գլխավոր մրցանակին։ Այն որ Սևանա լճի հարակից գյուղերի բնակիչները կարող են լճի ափին բուրդ լվանալ, լողացնել իրենց կովերին, ֆիլմը ստեղծողների համար նորություն չէ։ Սևանի խնդիրները բազմաթիվ են ու շղթայված են միմյանց։ Ֆիլմի հեղինակների խոսքով երևի քչերը կուզենան լողալ լճում, եթե իմանան, որ այնտեղ են լցվում հարակից գյուղերի գոյուղաջրերը։ Արևորթի էկոակումբի սաների խոսքով իրենց տարիքն ու քաղաքացիական կարգավիճակը հաշվի առնելով մարդկանց գիտակցական մակարդակն ու Սևանի հանդեպ հոգատար վերաբերմունքը մեծացնելու միակ եղանակն արվեստն է՝ տվյալ դեպքում կինոն։ Նշենք, որ ֆիլմը նկարահանվել է Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի Արևորթի բնապահպանական կրթական ծրագրի շրջանակներում։ Բավականին երկար ճանապարհ անցանք, ճիշտն ասած ֆիլմի նկարահանումները կատարվել է 2 փուլով, ամեն անգամ մեկական շաբաթ։ Ոտքով շրջել ենք Սևանի ավազանի շուրջ, փորձել ենք գտնել ամբողջ խնդիրները։ Մենք ուրախանալով գնում ենք այնտեղ, լողանում ենք եւ չենք պատկերացնում, ինչ ջերի մեջ ենք լողանում։ Արևորթի կրթական ծրագիրը մեծ հաջողություններ է գրանցում։ Երեխաները շատ վաղ տարիքից են սկսել գիտելիքներ ձեռք բերել բնապահպանության ոլորտում։ Տարիներ անց նրանք գուցե եւ դառնան բնապահպանության նախարարներ։